Լևոն ջան, դու շատ ուժեղ մարդ ես ու կարողացար քայլել, ինչպես մենք պայմանավորվել էինք, շատ ապրես, ես քեզ շատ սիրում եմ ու շատ լավ է, որ մենք հիմա կարողանանք ինքնուրույն քո քայլելով այցելել թանգարան, միասին լինենք Էրեբունի թանգարանում ու տեսնենք, թե այս մյուս ուժեղ մարդիկ 2800 տարի առաջ ինչպես են կառուցել այս ամրոցը, այս քաղաքը։ Ինձ էլ շատ հետաքրքիր է։ Դե արի անցնենք։ Լևոն ջան, այսօր Էրեբունի ամրոցին ծանոթանանք ընդհանրապես այս թանգարանին։ Էրեբունին կառուցել է արգիշտի երկրորդ թագավորը մեր թվարկությունից առաջ 782 թվականին։ Անմիջապես սպորտի հետ կապելով ասեմ, որ հին օլիմպիական խաղերը կայացել են մեր թվարկությունից առաջ 776 թվականին, այսինքն երբ Էրեբունին կառուցվեց, հենց օլիմպիական խաղեր չկային, 6 տարի ավելի շուտ։ Սա բլրի վրա գտնվող ոստանն է, միջնաբերդը։ Սա հոգևոր հատվածն է, տես, ստեղ բան կար, տաճար է կառուցված, իրենց հին աստվածների տաճարն է։ Այստեղ աշխարհիկ հարուստներն էին ապրում, այնտեղ էլ տնտեսական մասն էր։ Ու գիտես, Լևոն ջան, 3000 բնակչություն է ունեցել Էրեբունին։ Իսկ այն ժամանակվա համար դա նույնն է, որ հիմա 1 միլիոնանոց քաղաքն է, միլիոննիկ է եղել, էլի, այդքան շատ է եղել բնակչությունը։ Դիրքը շատ լավն է եղել, գրեթե բոլոր կողմերից պաշտպանված, իսկ այն ժամանակ անառիկ էր համարվում այն ամրոցը, որ լավ պատեր ուներ, բարձր, կողքից էլ շատ քիչ մոտեցման ճանապարհներ ուներ։ Հիմնադրվել է 1968 թվականին, չէ՞։ Հիմնադրումը։ Թանգարանը։ Հա։ Թանգարանը, հա։ Այո, այնտեղ էլ տեսնում ես, Վանալճի ապին դուշպան է, մայրաքաղաքը, ուրարտական թագավորության։ Մենք Էրեբունին, այ, տեսնում ես, վերևում, այնտեղ մարզերը, եթե ժամանակակից լեզվով ասենք, օ, արգիշտի խինիլին, տեսնում ես, այդ Զաբախան, այժմյան Ջավախը։ Սպորտի հետ կապելով մի բան եմ ասում, որ ուրարտու ֆուտբոլային ակումբը հենց ուրարտուի հետ հանկական հենց այդ պատվին են դրել։ Ուրեմն մեր ուրարտական թակավորները նաև շատ ուժեղ են եղել ֆիզիկապես, շատ ուժեղ ռազմիկներ են եղել ու նաև մարզիկներ։ Արգիշտի թակավորը եղել է շատ լավ նետահար, ինքն էլ կարողացել է նետը արցակել մոտավորապես 200 մետր։ Լևոն ջան, սա Էրեբունի ամրոցի անձնագիրն է, սեպագրերով է գրված, իհարկե ես էլ քեզպես չեմ հասկանում սեպագրերից, բայց մասնագետները կարդացել են, որ արգիշտին, Մենուայի որդին այս տունը կառուցել է խալդ աստծո պատվին, այսպես ասենք, Բիայնի երկրների թագավորը, Տերը Տուշպա քաղաքի։ Այստեղ գրված է, որ Էրեբունին հիմնադրվել է խալդ աստծո պատվին։ Միակը չէ, մի քանի այսպիսի սեպագրեր են գտնվել, հենց այս նույն անձնագրից 3 օրինակ կա։ Սրանք էլ նորից ինչ-որ տնտեսական բաներ է գրված վրան։ Լևոն ջան, շատ հետաքրքիր է, մարդիկ 2800 տարի առաջ այսպիսի խողովակներ են սարքել, որ ջուր քաշեն։ Տեսնում ես, այնպես է արված, որ մեկը մեկի մեջ է մտնում, ինքը տուֆից է, տուֆը քարչ է, տուֆը նստվածք է, այսպես ասենք, ինքը ջուրը զտելու հատկություն ունի, վնասակար ծանր մետաղները քաշում է իր մեջ, որպեսի ջուրը մաքուր լինի, տուֆի խողովակներով են անցկացրել, էդ էլ արել են, որ որտեղ հանկարծ փչանա, հանեն, մաքրեն, նորից դնեն տեղը։ Շատ տեխնոլոգիա է իսկապես։ Այստեղ հավանքով այս քարե ամանի մեջ ծորեն են ծեծել ու ստացել են ալյուր։ Այստեղ
պատկերացնում ես, մոտ 2800 տարեկան ծորեն է այս ափսեի մեջ, սա էլ ալյուր է։ Իհարկե ծորենը այրված է, որովհետև սկյուտները, որ հարձակվել են, այրել են քաղաքը, այրված նետերով, վառվող նետերով այրել են, դրա համար ստեղ մեծամասամբ քունջուտ է, սա էլ խաղողի հատիկներ է, քունջուտից ձեթ են քամել, ու հետո այդ ձեթով զանազան համ կերակրի մեջ են օգտագործել, համ էլ այրել են, որպեսզի ստանան լույս։ Այս կարասը տեսնում ես մեծ, սա գինու կարաս է, ուրեմն ինձ ասացին, որ այս կարասի տարողությունը իմանալու համար պիտի նայել կարասի, այն տեսնում ես, երեք հատ կլոր անցք կա, այսպես փոսիկներ կան։ Մասնագետներն ասում են, որ մեկ փոսիկը մոտավորապես 250 լիտրի չափ է մեր ժամանակակից չափերով, այսինքն սա գրեթե 750 լիտրանոց կարաս է։ Իսկ այն սափորը, այն երկար սափորը, դա գարեջրի աման է եղել, ուրեմն հույն պատմիչ Քսենոֆոնը ասում է, որ երբ որ եկել է Հայաստան, տեսել է, որ Եղեգի ձողերով երկար սափորի մեջից խմում են մի հեղուկ, որի երեսին լողում են գարու հատիկներ, և այդ հեղուկը ինքը անվանել է գարու գինի։ Պարս, շատ հետաքրքիր։ Եմպես որ գարեջուրը հաստորեն հայկական ծագում ունի։ Սրանք, Լևոն ջան, երկաթե զանազան իրեր են, բռնակներ են, տեսնում ես, իսկ սա Թեշեբա ամպրոպի աստծո սաղավարտն է, կարծիք կա, որ տեսնում ես, ամպրոպի նշանն է, հենց իրեն է պատկանել։ Սրանք կաղապարներ են քարերով, երկաթը կամ արճիճը հալել, լցրել են մեջը, ցանկացած ձև են ստացել, տեսնում ես, կենթանու թաթերի, երեք մատանի թաթերի, դրանք եղել են կահույքի տակի հենարան որպես, երկաթից այդպիսը հալել են, լցրել են, դա կահույքի ներքևի մասն է եղել։ Ստեղ պարզ է արդեն, որ ծորեն են ծեծել, սրանք իլիկի գլուխներ են, իսկ սրանք սրիչներ են, հեսաններ են, հնձվորները կախել են իրենց գոտուց, որ հենց մանգաղը կամ գերանդին էլ չկտրի, սրեն, որ լավ աշխատի։ Հիմա տներում տեսել ես, որ մարդիկ աստծո պատկերներ, այդպես հա, Քրիստոսի սրբի անկյուն են սարքում, այսպես ասեմ, այն ժամանակ էլ այդպիսի փոքր քարե արձանիկներով էլի տան մեջ ունեցել են սրբատեղի։ Այնտեղ ցույց չտվեցի, շատ հետաքրքիր բան կար, թեփուկավոր զրահ, դրանով նետերից են պաշտպանվել, զինվորները դա կրել են, որ նետերով որ խփեն, դրան դիպչի։ Այրված կտորի մնացորդներ են, այն ժամանակ արդեն արհեստագործությունը զարգացած է եղել և մարդիկ կտոր են գործել։ Սրանք տիպիկ ուրաշտական սափորներ են, Լևոն ջան, ինչով են դրանք տարբերվում, տեսնում ես, փայլում են, դա կավի ամենավորակյալ մասից երես պատել են, ջնարակել են, այսպես ասենք, ու դա եղել է մեծահարուստներինը, եթե փայլել է սափորը, լավ հղկված է, ուրեմն դա մեծահարուստի է, եթե չի փայլել, ուրեմն ռամիկի է, սովորական շինականի է։ Սա էլ աճունա սափոր է, բալես, որ մահացել են, իմիջ այլոց հետաքրքիր է, որ հարուստները, որ մահացել են, իրենց այրել են, մոխիրը լցրել են այս սափորի մեջ, տեսնում ես, երեք հատ էլ անցք կա, որպեսզի այդ անցքից հոգին դուրս գա ու գնա աստվածների մոտ, իսկ ռամիկներին թաղել են։ Պարզ է։ Այս սրանք էլ բոլորը նույն նպատակի համար պատրաստած սափորներ են, էլի տես անցքերը տեսնում ես, որպեսզի այդ երեք անցքից հոգիները դուրս գա, սա հարուստների սափոր են, իսկ դրանք դաշյուններ են, իհարկե վատ պահպանված, բայց դաշյուններ են։ Ինչքան բանի մացա։ Լևոն ջան, սա էլ պարզվում է, որ մի 20-30 տարի առաջ են հայտնաբերել, սա մոնումենտալ դամբարան է, մի օր իրար հետ կգնանք, տեղել կլինենք։ Սրանք, Լևոն ջան, իրենց աստվածների պատկերով արձանիկներ են, մայրիկը տանը զարդատուպ ունի, ունենա, չէ, հիմա բոլոր կանայք էլ զարդատուպ ունեն, տեսնում ես, հարուստ կանանց զարդատուպերի նմուշներ են ցուցադրված,
իր մեջ պահել են իրենց արծաթե ոսկե զարդերը։ Իսկ սա Վահան է, իհարկե 30 կիլոգրամ է կշռում, այն ժամանակ սա ծիսակարգի համար Վահան է, չի օգտագործվել կռվի ժամանակ, պարզ է։ Սրանք բրոնզե, պղնձե ապսեներ են, թասիկներ են, ուրեմն սրանք ժայռապատկերներ են, ժայռերի վրա նկարված նկարներ են, որ հետո այսպես պահպանվել են մինչև հիմա։ Ասեմ, որ այն կապույտ ներքը, որ տեսնում ես, ձին, տես ինչ հետաքրքիր լավ պահպանված բավական նժույգն է ու կապույտ ներք, այդ կապույտ ներքը իրենք ուրարտացիներն են ունեցել, Էրեբունու բնակիչները համել Եգիպտոսից են բերել, երկու ամենավորակյալը դրանք են եղել։ Իսկ սա Սարդուրի բ թագավորի արգիշտի որդու իրական իսկական սաղավարտն է։ Սաղավարտը հագնելուց առաջ էլ գլխին այսպես քաթանե գլխարկ են դրել, որ սաղավարտը երկաթե է, որ անցկացնի գլխին չցավի։ Ու դրանով պաշտպանվել են, հասկացա՞ր։ Տեսնում ես այնտեղ դաշուններ, դանակներ, փղոսկրից ու ոչ միայն փղոսկրից, էլի ոսկրյա սայրեր, պարագաներ, այն վերևում բոլորը կանանց զարդեր են, ոչ միայն կանանց, ապարանջանները նաև տղամարդկանց, դրանցով զարդարել են իրենց, իսկ սրանք դրամներ են։ Ուրեմն, Լևոն ջան, Ուրարտուն ունեցել է բազմաթիվ թշնամիներ, իհարկե ամենամեծ թշնամին եղել է Ասորեստանը, որ պարբերաբար պատերազմել են իրար մեջ, բայց նաև ցեղեր են եղել, որոնք հարձակվել են Ուրարտուի վրա, սկյուտները դրանցից մեկն են, ու այդ սուրը վատ պահպանված, բայց սուր է, հենց սկյուտական սուր է, ու սրանք էլ նետի ծայրեր են, նետասլակներ են, որոնք անցկացվել են նետերի ծայրերին, ու գիտես որտեղից են գտել, Կարմիր բլուրի, Պարիսպի աղյուսների մեջից, որ խփել են դեպի Պարիսպ, կրակել են նետերով, դրանք մնացել են այդ Պարիսպի մեջ։ Սրանք սափորներ են, ավելի ճիշտ սրանցով գինի են խմել, բայց շատ հարուստ մարդիկ բնականաբար, շատ մաքուր որակի, հարգի արծաթով է պատրաստած։ Նորից եկանք այս գեղեցիկ ցուցադրության մոտ ու մի քիչ ձիերից, հա, խոսենք։ Նախ ձին եղել է մարդու կյանքի շատ կարևոր մասը։ Ձին ամենահավատարիմ կենդանին։ Այն ժամանակ դրանով են, չէ՞, տեղափոխվել։ Դրանով տեղափոխվել, դա եղել է փոխադրամիջոց, ձին եղել է վարել, ցանելու օգնական, պատերազմել են ձիերով։ Ինչ շատ ամենահավատարիմ կենդանին է ձին, ինքը շատ շնորհակալ կենդանի է, իսկ հայկական լեռնաշխարհում ընդհանրապես ձին շատ հին ժամանակներից կարևորվել է, ու հայկական ցեղախումբը ձիերի հետո արդեն առաջ եկած Ղարաբաղյան ձիացեղի նախնիներն են եղել, իսկ Ղարաբաղյան ձիատեսակը ձիերը շատ արագ են, չէ՞, կան արագ ձիեր, կան դիմացկուն ձիեր, կան քաշող ձիեր, ուրեմն այնքան շատ կարևորություն են տվել ձիերին հայերը, որ հետագայում այսպես նաև սկսել են վաճառել։ Տիգրան մեծ թագավորը տարեկան 150 000 գլուխ ձի է վաճառել։ Ես Թուրքմենստանում գիտաժողովի եմ մասնակցել, իրենց Ախալտիկինյան հայտնի ցեղախումբը, իրենք ասում են, որ դեռ անիշելի ժամանակներից իրենք, այսպես ասած, Կասպից ծովի այն ափից, բնականաբար Հայաստանից ձիեր են գնել, ու հետո գնված ձիերը ավելի կատարելագործելով ստացել են Ախալտիկինյան ցեղախումբը, որի վիզը ամենաերկարն է աշխարում, իսկ դա գիտես ինչպես են ստացել։ Դարերով խոտը հատուկ մի քիչ հեռու են դրել, որ վիզը երկարացնի ուտի, այդպես երկարացնելով երկարացնելով հիմա դրա համար Ախալտիկինյան ցեղախումբը շատ գեղեցիկ ձիեր են դրանք,
ու ասենք, որ մեջը հայկական ձիերի արյունք է։ Հարիչն ենք ներքև։ Հեոն ջան, հիմա ժամանակավոր ցուցադրման սրահ եկանք, ստեղ մեզ պարոն Բադալյանն է դիմավորում, շատ արհեստավար հնեաբան ու պատմաբան է, ինքն է տնօրենը։ Բախշուն Լևոն ջան։ Հիմա ինքը ավելի, շատ ավելի լավ կբացատրի, այն ինչ ես փորձեցի իմ ունեցած պաշարի չափով ներկայացնել։ Փորձենք Լևոնին ներկայացնել։ Լևոն ջան, Էրեբունի թանգարանը Հայաստանի ամենակարևոր թանգարաններից մեկն է։ Էրեբունի ամրոցից հենց սկսվում է մեր մայրաքաղաք Երևանի գրավոր պատմություն։ Առաջին անունը Երևանի եղել է Էրեբունի, չէ՞։ Այո, առաջին անունն էլ եղել է Էրեբունի, հենց Երևանի անունը ծագում է Էրեբունի անունից։ Հաճախ լսել ես, չէ՞, Երևանը Էրևան ենք անվանում, այդպես եղել է Էրեբունի, Էրեվունի, Էրևան, հա, եւ Երևան։ Ու շատ թանգարաններ, բացի իրենց մշտական ցուցադրությունից, որտեղ իրերը ցույց են տալի, ունեն այլ ցուցադրություններ, որը շուտ փոխվում է։ Սա Էրեբունի թանգարանի ժամանակավոր ցուցադրությունների սրահն է, որտեղ մենք տարբեր ժամանակ, տարվա մեջ մի քանի ցուցադրություններ ենք տարբերանում։ Այս ցուցադրությունը անվանել են Կինը եւ Նոր Արմավիրի հնագիտական գանձերը։ Արմավիրը, գիտես, մեր հին Հայաստանի կարևոր ամենահին մայրաքաղաքներից մեկն է, չէ՞, եղել։ Եվ Արմավիրի մոտ է գտնվում Արգիշտի Խինիլի ամրոցը։ Այ պարոն Գիլոյանը ասաց, որ Արգիշտի արքան, Արգիշտի առաջինը հիմնել է Էրեբունին, բայց Արգիշտի արքան նաև հիմնել է Արգիշտի Խինիլի ամրոցը, որը մեր Արմավիր քաղաքի մոտ է գտնվում։ Եվ պատկերացրա, այ Արգիշտի Խինիլի ամրոցի մոտ կա մի գյուղ, Նոր Արմավիր գյուղ, այդ գյուղում Դավիթ Հարությունյանի սեփական բակում, սեփական այգում հնագետ Սիմոն Համայակյանը սկսել է պեղումներ իրականացնել, պեղումը, որ հողը սկսում ենք զգուշ, հա, փորել, պեղել, տարբեր իրեր գտնենք, եւ այս ամեն ինչը ինչ գտնվել է, այդ մարդու սեփական այգուց է, պատկերացնում ես, եւ քանի որ կոպե շատ լավ մարդիկ են նաեւ այստեղ գալի, մենք ուզացել ենք նաեւ բացատրենք, թե հնում Ուրարտույում Արարատի թագավորությունում կինը ինչ դեր է ունեցել։ Օրինակ, այստեղ տես, ունենք Աստվածը, չէ՞, նստած գահի վրա, նրան ողջունում է թագավորը, հետո թագուհին։ Այստեղ ունենք կանայք, որ տարբեր ծեսերի են մասնակցել, գինի են հղել, ունենք կանայք, որոնք դասգահի առաջ նստած, հա, գործում են։ Այստեղ մենք ունենք, պարոն Գիլոյանը ասաց, կարմիր փայլեսված խեցեղեն, որը Ուրարտուի, հա, բարձր խավներ օգտագործում եւ ծեսերի ժամանակ էին օգտագործում։ Խալդի աստծո կինը համարվում էր Արուբանին, եւ հետաքրքիր է, որ գտնվել է մի ուլունքահատիկ, որը Վանի թանգարանում է պահվում, որտեղ Արգիշտի թագավորը պատմում է, որ ինքը Էրիախի երկրում, Էրիախին Շիրակի հին անունն է, վերցրել է որպես ավար այս ուլունքահատիկը եւ վրան սեպագիր է դրել ու նվիրել է Արուբանի աստվածուհուն։ Տեսնում ես, Արուբանին ունեցել է հատուկ գլխաշոր, հատուկ զարդեր, որը մենք քիչ հետո կտեսնենք ուրարտական կանայք ինչպես են հագնվել։ Շատ հաճախ հնում նաեւ մարդկանց թաղել են կարասների մեջ։ Այսա տես, այդ Արգիշտի Խինիլի ամրոցի ավերակներն է։ Սկզբում ամրոցը դնում էին քարերը, վերև աղյուս էին դնում, կիրպիչ էին դնում։ Մեծ-մեծ կիրպիչները դնում էին, որ պատը բարձրանա։ Ունենք նաև այստեղ Լևոն ջան, նայ, արծաթից ապարանջաններ, բրասլետներ, օծերի գլուխներով, որոնք բարձր խավի մարդիկ էին կրում։ Այստեղ դու կարող ես քո ձեռքով վերցնել եւ շոշափել մի կրկնօրինակ, ահա տես, շոշափի տես, ոնց են պատրաստել։ Այսա օրինակ երկանդ սափորա, կրկնօրինակա, հա, չէ, ինչ լավ է, լավ է, չէ, արված ու ելուստներ ունի։ Մենք կարող ենք գալ առաջ, այն որ ասում էի, տես, այ այդ մարդու Դավիթ Հարությունյանի այգում գտնվել է նաև այս կարասը, մեջը թաղում ու կողքնը տեսնում ես մարդու ոսկորները,
սափորները, այդ ամբողջ ճիրերը։ Այստեղ վզնոցա, չէ, ուլունքաշարա, սերդոլիկից, իսկ հլը ականջների նայ ոսկուց ականջողեր են։ Եվ մեր նախնիները 2700 տարի առաջ ինչ բարձր ճաշակ են ունեցել, որ նման ականջողեր են արել։ Այս հատվածում այն, որ դու շոշափեցիր, է, դրա իրականն է, իսկականը։ Տեսնում ես ինչ սիրուն է արած։ Կանթով, կարմիր սայրած։ Իսկ այս մեկը փայլում է, տակն է, տես, էլի երեքնուկաձև նախշա այստեղ արած։ Այս հատվածում մենք ունենք, էլի այն, էլի դու շոշափեցիր, սրանցից մեկը երկանդ սափորներ են։ Սրանք հատկապես մեր մոտ ուրարտուի ուշ փուլում են օգտագործվում։ Եվ նաև երվանդունիների ժամանակ են օգտագործվում, եւ սրանից կա նաև մարերը, հա, մարերն են նաև օգտագործում։ Այ խոսեցինք արգիշտի խինիլի ամրոցի մասին, մեր թանգարանի ճարտարապետ վերականգնող Ռուբեն Սարգսյանը, ով միակ ուրարտական հուշարձանների ճարտարապետ վերակազմողն է Հայաստանի, Հայաստանում, ստացել է արդեն ինչպիսի տեսքա ունեցել արգիշտի խինիլին։ Պատկերացնում ես, հիմա հնարավոր լիներ վերականգնել, ինչ հրաշալի այսպես վայր կունենայինք, որ միլիոնավոր մարդիկ կուզեին գալ ու տեսնել։ Եվ երկու մուտք է եղել, հավանաբար, մեկը ձիերի փոխադրամիջոցների համար, մեկը հենց մարդկանց համար։ Այս հատվածում, Դևոն ջան, պարոն Գիլոյանը քեզ պատմեց, որ նաև մարդկանց այրում էին թաղելու ժամանակ, և լսնում են սափորների մեջ։ Այստեղ տես կարասը, որի մեջ թաղել են, և այստեղ մարդ են թաղել, և այստեղ նկարում դու կարող ես տեսնել հենց թաղումը, մարդը կարասի մեջ արված, հա, կարասի մեջ արված մարդ։ Այստեղ, որ այս հատված գանք, հիմա տեսել ես, չէ, որ կանայք պինցետ են օգտագործում, չէ, պատկերացրա 2700 տարի առաջ գտնված պինցետներ։ Ոնց որ ժամանակակից հենց բան։ Արծաթից ականջողեր, ոսկուց ականջողեր, այդտես նրանք էլ են ոսկուց ու ինչ ճաշակ են ունեցել հենց մեր նախնիները։ Այս հատվածում մենք ունենք ազնվական ուրարտուհու հագուստի վերակազմված տեսակը։ Տես իր ապարանջանը կարող ես ձեռ տալ, արյուծագլուխ եւ օծագլուխ, հա, էլի գլխաշորը, այն Առուբանի աստվածային հիշում ես, որ գլխաշոր ուներ գոտիով, ագաթից եւ սարդոլիկից ուլունքներով, շքասեղով, եւ նաեւ մենք ունենք նաեւ Այանիս հնավայրից գտնված ոսկե հովհար ջայլամի փետուրներով հովհարա եղել, եւ երբ որ շոկ ա եղել, հովա իրեն արել։ Այս հատվածում մենք ունենք ուրարտական թագուհիների մասին հիշատակություն։ Մեզ հասել են երկու անուն։ Թարիրիա թագուհին, Մենուա արքայի կինը, գիտես, իմ դստեր, իմ աղջկա անունն էլ հենց Թարիրիա է, որը մենք անվանել ենք Թարիրիայի պատվին։ Եվ կա մեկը Կակուլի թագուհի, այս ոսկե, այն հիշում ես, որ տեսանք հովհարի հատվածը, այս ոսկե հովհարի բռնակի այս հատվածում սեպագիրը Կակուլի թագուհու։ Բայց այն ժամանակ նաև հարսանիքներ են, չէ՞, եղել, քեֆ ուրախություն էլա, չէ՞, եղել Լևոն ջան։ Այ օրինակ շատ հաճախ գոտիների վրա դրանք պատկերել են։ Այստեղ կարող ենք տեսնել, թե ոնց են հարսնացուի օժիտը տանում։ Այստեղ կարող ենք տեսնել երաժիշտները, հլնայի, տես, դափ նվագող, այստեղ ունենք աշպարար նույնիսկ։ Պատկերացնում ես, այն ժամանակ 2800 տարի առաջ մեր մոտ աշպարար է եղել, ունենք մանող կանայք, գործող կանայք, հա, այսպես հարսնացուի գլխին քող են պահում, ոնց որ հիմա են պահում, մի տնից մտնում են, մյուս տունն են գալիս, այլ հարսանիքի կարևոր դրսևորումը։ Այս է մեր ժամանակավոր ցուցադրությունն է, և մենք պարբերաբար փոխում ենք, երբ որ դու ժամանակ ունենաս, սիրով նաև արի մյուս ցուցադրություններին։ Պարոն Բազալյան, մենք Լևոնի հետ պարբերաբար կայցել ենք։ Սիրով, մեր համար մեծ պատիվ կլինի։ Շնորհակալ ենք շատ։ Մենք ենք շնորհակալ։Լևոն ջան, իհարկե օրը աշխատանքային էր, աշխատանքից հետո մենք իրար հետ այցելեցինք Էրեբունի թանգարան։
բայց ինձ համար նախ քեզ հետ շփվելն է միշտ հաճելի, ու հետո թանգարանը, գիտես, մի հետաքրքիր բան կա, չգրված ճշմարտություն է, թանգարանը հետաքրքիր է նրանով, որ թվում է թե եղել ես, տեսել ես, գիտես, բայց ամեն այցելության ժամանակ մի նոր բան ես բացահայտում, դրա համար թանգարան կարելի է երկրորդ, երրորդ անգամ այցելել ու էլի շատ բան իմանալ։ Ես այսօր էլ ահագին բան իմացա, որ ես էլ այսօր շատ բան բացահայտեցի։ Ձեր շնորհիվ բոլորի, շատ շնորհակալ եմ ձեզ, շատ հետաքրքիր ինձ, իրոք շատ հետաքրքիր էր, առաջի անգամ էի գտնվում թանգարանում ու շատ հետաքրքիր էր։ Դե արի պայմանավորվենք, պարբերաբար մյուս թանգարաններն էլ այցելենք, որ տեսնենք, թե ընտեղից ինչ կարողանանք, ինչ գիտելիքներ գողանալ, ինչ նորություններ, հա։ Այո, ինչքան շատ բան գիտես, այնքան մարդ ես պետք է իմանանք։ Այո, դե ուրեմն քեզ հաջողություն, հեռուստատեսողին հաջողություն, ինչև հաջորդ հանդիպում։ Հանդիպում։